Արդեն 16-րդ օրն է, ինչ Ադրբեջանի ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչները բողոքի ակցիան անցկացնում Խանքենի Լաչին ճանապարհին, ռուս խաղապահների դիրքի մոտ։ Ակցիայի մասնակիցները դեմ են Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական տարածաշրջանում օգտակար հանածոների հանքավայրերի ապօրինի շահագործմանը։ Չնայած ցուրտ եղանակին, էկոակտիվիստները այսօր էլ շարունակում են իրենց խաղաղակցիան։ Նրանք մտադիր են պայքարել մինչև վերջ, մինչև բավարարվեն իրենց բոլոր պահանջները։ Ինչ են մտածում Հայաստանի քաղաքացիները և ադրբեջանական Խանքենդիում ապրող հայերը Լաչինի ճանապարհի փակման մասին։ Նման թեմայով հայ լրագրողները հարցում են անցկացրել Երևանում և Խանքենդիում։ Թույլ է, աշխատանք շատ է կատարվում, բայց արձագանքը դեռ թույլ է։ Իսկ հանրությունների ջանքերը ինչպես կգնահատեք, բավարար են։ Դրական բավարար, արձագանք նոթիր։ Ամեն ինչ արվում է, հնարավորինս ամեն ինչ արվում է։ Գործնական քայլեր չկան, միայն հայտարարություններ են։ Եվ ի վերջո Ռուսաստանը չի կատարում իր պարտականությունը նոյեմբերի 9-ի պայմանագրի, այստեղ է խնդիրը։ Միջազգային հանրությունն է բավարարվում է միայն հայտարարություններով։ Ինձ թվում է Պուտինի շնորհիվ ինքն է զրղ ղեկավարում։ Բայց ճանապարհը շարունակում է դեռ փակ մնալու։ Էլի Պուտինի շնորհիվ։ Իսկ երբ է բացվելու։ Եթե Պուտինին պետք է արցնեք, ես չգիտեմ։ Գիտեք, ընդհանրապես թույլ մարդկանց վրա են հարձակվում։ Եթե այսօր մենք ուժեղ լինեինք, ոչ մեկը չէր կարող։ Հիմա նրանք հարուստ պետություն են, իհարկե մեզ նայող չի լինի։ Ո՞վ մեզ նայես խեզ ու անչար հանրապետությանը։ Չենք նեղվում, իհարկե, ոչ գազի, ոչ այլ, այսպես դժվարություններից, միայն թե խաղաղություն լինի, ես մտածում եմ հանկարծ զինված ընդհարում չլինի, մենք ուժեղ ենք, մենք պինդ ենք, իրոք որ պատրաստ ենք ամեն ինչի դիմանալ, միայն թե այսպես ես մտածում եմ, որ հանկարծ ընդհարում չլինի զինված, սա իմ ամենամեծ մտահոգությունը։ Ըստ հայկական լրատվամիջոցների, մի խումբ Հայաստանի և Խանքենդի բնակիչներ ու լրագրողներ հավաքվել ու սկսել են շարժվել դեպի Լաչինի ճանապարհ, որտեղ ադրբեջանցի ակտիվիստները խաղ բողոքի ակցիա են անցկացնում։ Սակայն նրանց ճանապարհը փակել են ռուս խաղապահները։ Որոշ ժամանակ անց նրանց հետ հանդիպել է ռուս խաղապահ զորակազմի հրամանատար Անդրեյ Վոլկովի տեղակալը։ Նախաձեռնության անդամները առաջարկել են, որպեսզի ռուս խաղապահները ապահովեն իրենց ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Սակայն հայաստանցիների պահանջը ռուս խաղապահները մերժել են։ Նշենք, որ հայկական լրատվամիջոցները անդադար կեղծ նյութեր են հրապարակում, թե իբր Լաչինի միջանցքի փակման պատճառով Ղարաբաղում հումանիտար աղետ է առաջացել։ Նրանք նաև կեղծ նյութեր են տարածում, թե իբր Ադրբեջանը փակել է Լաչինի ճանապարհը։ Առկա են բազմաթիվ տեսահոլովակներ, որտեղ պարզ երևում է, որ Լաչինի ճանապարհով անարգել անցնում են ինչպես Կարմիր խաչի միջազգային կոմիտեի, այնպես էլ շտապօգնության մեքենաները, ինչը ևս մեկ անգամ ապացուցում է, որ մարդասիրական մեքենաների տեղաշարժին խոչընդոտներ չկան։